Բարև ձեզ, մեկ վարքյան, այսը կմիանանք, մյուս էջիս էլ պետք է դնեմ և կխոսենք առանց երաժշտության եմ սկսում, որովհետև ԼՀԿ-ն երաժշտություն լսելու ցանկությունը լրիվից բարբերացրել է, այդ մի երաժշտություն ունենք, օքեյ, այս էլ եղավ, Ողջույններ ձեզ, լեցուն ողջույններ, բարևներ բոլորիդ, շնորհակալ եմ, որ միանում եք, մեկ վարքյան, այն լպտո, ԼՀԿ-ն երաժշտություն է, որտև այս մի տեղում չի ցույց տալիս բաները, կոմենտները ցույց չի տալիս, տիպված պետք է ուրիշ ձև դասավորեմ, վոլա. Okay, բարև ձեզ, ողջույններ ձեզ, այսօր բոլորս էլ հետևում ենք ինչ է կատարվում, չեմ ուզում կրկնել ինֆորմացիան, բարի երեկո ձեզ, բարև, շատ բարևներ, մերսի Նաիրա ջան, չգիտեմ էլ որ կողմից սկսեմ, որտև ես քանի օր է գեոքաղաքական այսպիսի մի խճանկար եմ ուզում ձեզ ներկայացնել, այն զարգանում է շատ արագ, զարգանում է թե Լիբիայում, թե Սիրիայում եւ թե Իրաքում եւ նույն ժամանակ ինչպես նաեւ Եմենում դրա հետ միաժամանակ զարգանում են որոշակի իսրայելյան իշխանությունների միջև ստեղծված հատուկ քարտեզաճանապարհային այսպես արդյունքներ, թե հատկապես Պաղեստինի որ տարածքները ինչպես պետք է նախանշվեն անեքսիայի համար Նետանյահուն պատրաստվում է արդեն իսկ հուլիսի 1-ին նշված տարածքները անվանել որպես իսրայելյան ինքնիշխանությանը ենթակա տարածքներ Ես համարում եմ, որ այդ զարգացումները շատ ավելի կարևոր են եւ ուղղակի կապ ունեն մեզ հետ։ Սա մեկ գեոքաղաքական կետ է, երկրորդ գեոքաղաքական կետը, որին շատ էսպես սևեռված հետևում եմ, ես անցյալ օրը ձեզ կարդացի ուղեղային կենտրոններից մեկի, ամերիկյան հանրապետականների ռազմական փորձագիտական բնույթի ուղեղային կենտրոն, կատարած հետաքրքիր հղումը, ավելի ճիշտ կարելի ասել, հղումների ցանկ է դա Ինչ առումով են հղում, ուրեմն ներկայացվում է ներկայիս, առնվազն մինչև հոկտեմբեր ամիս, մինչև ԱՄՆ ընտրություններ, հանրապետականների բռնած արտաքաղաքական գիծը, տարածաշրջանի հանդեպ, Իրանի հանդեպ, այդ մեկ հոդվածը, որ ես առանձին լայվ էի արել տրամադրել է, եթե դժվար չդիտեք, ամբողջովին սևեռված է այն հանգամանքի վրա, որ Իրանին եւ Արցախին սկսելու են փոխկապակցել, ներկայացնելով Իրանը որպես ապակայունացնող պետություն տվյալ տարածաշրջանում, այս ճակերտավոր image making-ը, այսինքն Իրանի որպես այդպիսին պիտակավորումը շատ նորմալ է մերձավոր արևելքի պետություններում օրինակ, դրա հանդեպ իմունիտետ ունեն թե արաբները, թե պարսիկները, այսինքն հասկանում են, որ դա գեոքաղաքական մի գործիք է, որը օգտագործում է ԱՄՆ հետամուտ լինելով այս կամ այն պատերազմում, այս կամ այն, չգիտեմ, նավթագազային շահերը վերցնելու, այս կամ այն ռազմաբազան վերակառուցելու, վերանորոգելու, նորը կառուցելու եւ այլն, մենք այդ իմունիտետը չունենք։ Եվ ես հատուկ նշեցի, որ այդ հոդվածը, որը իր բովանդակությամբ բավականին սեղմ էր, բայց շատ կետային էր, հղում է մնացած բոլոր զանգվածային լրատվամիջոցների համար ամերիկյան, այսինքն ազդանշան է, որ սկսում ենք թիրախավորել Իրանը նաև իր Անդրկովկասում ունեցած դերի մասին, հատուկ ձևով նշելով Արցախը որպես Իրանի հետ հանցակից պետություն, որը շրջանցելով ԱՄՆ սանկցիաները, անտեսելով կամ չարաշահելով Վաշինգտոնի մեծահոգությունը, որ թույլ էր մեզ տալիս համագործակցել Իրանի հետ որոշ ապրանքափոխանակության նախագծերի շրջանակներում, մենք, այսինքն Արցախը, ապօրինի գործողությունները իրականացնում Իրանի հետ, որոնք վերահսկելի չեն, եւ ուրեմն Իրանի այդ ապակայունացնող դերը,
ունենալու է անկանխագուշակելի հետևանքներ Վաշինգտոնյան ընդհանուր մերձավոր արևելյան ծրագրերի համար եւ ուրեմն հղում է կատարվում մնացած բոլոր զանգվածային լրատվամիջոցներին, որ ներկայացվի Հայաստանը եւ Արցախը որպես Իրանի հետ հանցակից պետություն։ Իմ նշած հոդվածում բացի բաց հայտարարվում է, որ ներկայացնելու են մեկ վարքյան սա կարևոր է, շնորհակալություն նորության համար, որ ներկայացնելու են Հայաստանը եւ Արցախը այդ կերպ, որպեսզի սպառնալիքի այդ լեզվի ճնշման ներքո Հայաստանը ընդունի փուլային տարբերակը Տվյալ փորձագետը նշում է Բոլթոնյան խորհրդականներից է, պատահական անձ չէ, ստյոպիկ չի, դանչիկ չի, ոչ մի պոնչիկ չի, կոկոլ չի։ Ինքը ռազմական բնակավարում մասնագիտացված ամերիկացի գործիչ է, որը աշխատել է Մերձավոր Արևելքում, աշխատել է կարևորագույն հանրապետական ուղեղային կենտրոններում։ Այնպես որ շատ ուշադրության են արժանի այս հոդվածները, այսինքն մեզ տանում են դեպի փուլայինի ասելով, որ մեկ արդեն ամերիկացիները, այսինքն տվյալ վարչակազմը, բացի բաց ներկայացնելու են իրենց թեզերը ի պաշտպանություն Ադրբեջանի եւ ի հակադրություն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների։ Սա գեոքաղաքական երկու գծերն են, որոնցով ես զբաղված եմ, Լիբիայի պատերազմը դեռ չեմ ասում, սրանք ուղղակիորեն կապված են մեզ հետ, որովհետև այս պատերազմի ալիքը ինքը վաղուց արդեն մեր տարածաշրջանում է, բայց մենք զբաղված ենք Նիկոլով։ Հիմա անդրադառնամ ներքաղաքականին, սկսեմ ներքաղաքականում մեր նախագահ Արմեն Սարգսյանի տարեդարձը շնորհավորելուց։ Չգիտենք ձեր նախագահ լինելը թե չլինելը ինչպիսի տարբերություն ունեցավ մեր վրա։ Ես գտնում եմ, որ այս գեոքաղաքական հարթույթը, որ ես ներկայացնում եմ, միանգամայն շատ ծանոթ է թե ձեզ եւ թե մնացյալ այլ գերատեսչություններում, նախարարություններում նստած անձանց, ովքեր հստակ հասկանում են, որ այն ինչ որ ես նկարագրում եմ տարածաշրջանում, բացարձակ ճշմարտություն է, փաստացի ճշմարտություն է։ Եվս մեկ փաստացի ճշմարտություն այն հանգամանքը, որ ձեր բոլորի կոճակները սխմող, բնականաբար մասշտաբի շանտաժի լեզվով, պետական մասշտաբի շանտաժի լեզվով, նա Նիկոլ Փաշինյան։ Ու դուք բոլորդ մտել եք չգիտեմ ինչի ծակը։ Ինձ թվում է, որ հրաշալի տարեդարձի նվեր կլիներ, թե ԼՀԿ-ի կողմից Արմեն Սարգսյանին, թե մնացած բոլոր ուժերի կողմից եւ թե Արմեն Սարգսյանի կողմից ինքն իրեն հանդեպ, որպեսի դուք դուրս գայք եւ այս տարականիշային ասեք, որ դու շան տղա ես, որ դու հայվան ես։ Ես ուրիշ բառի մասին չեմ օգտագործելու, որովհետեւ այս քաղաքականությունը, որ նա վարում է մեր պետության իշխանազավթման առումով, ինքը զավթել է մեր պետությունը, ինքը բռնապետ է, դուք կարող այնց գրեք ինքը այդքան կա, որ բռնապետ լինի, չգիտեմ ինչ, ես չգիտեմ ինքը ինչքան կա, ես գիտեմ, որ քաղաքական ուժերը սուսիկ-փուսիկ նստած են, իրար վրա ցելա են գցում, թե ով կլինի զանգ կախողը, եւ հիմա ժիրիբովկան ընկել է ԼՀԿ-ի վրա։ ԼՀԿ-ին ԲՀԿ-ն տվել է դիմումը բոլոր ստորագրություններով, անհրաժեշտ են եւս երկու տղամարդ գոտկատեղից ներքև որոշակի ընդունակություններով օժտված։ Եվ այնպես, որ Արմեն Սարգսյանը չհասցնի ստորագրել այն չարաբաստիկ որոշումը գործընթաց, որի վերաբերյալ ինքը խորհուրդ էր տվել Արարատ Միրզոյանին, որ նա իրականացներ։ Փնտրվում է տղամարդ, ուր եք տղաներ։ Դուք իսկապես ներկայացնում եք, որ երբ որ ես այս ձևով եմ վերցանում, դուք դա ներկայացնում եք իբրև թե մենք վախենում ենք պատերազմից կամ ես չեմ վախենում պատերազմից, բայց պատերազմն էլ ունի իր ռեալ պոլիտիկը։ Նա էլ ունի իր գեոքաղաքական տեսլականը։ Ես պատկերացնում եմ 3 միլիոն ազգ եւ 80 միլիոնանոց Թուրքիա, ես պատկերացնում եմ Ադրբեջանը եւ պատկերացնում եմ, ոչ թե պատկերացնում, այլ փաստացի ձեզ ներկայացնում, արդեն այս շաբաթ, ուրեմն Ադրբեջանը եւ Թուրքիան միասին դրոնների մեծ պայմանագրեր են կնքում։ Իսրայելը Ադրբեջանին անվանում է ռազմավարական դաշնակից պետություն, իսկ մեր ռազմավարական դաշնակից պետություն Ռուսաստանի Դաշնությունը մեր մասին խոսելիս ամաչում է ռազմավարական գործընկերն ու գործընկեր ասում է, ռազմավարական դաշնակից տերմինը ամաչում է օգտագործի, որովհետև տարականիշ է, որտեղ այտենց մի հատ հայվան անասուն ընկելա քուչեքը։ Բարի ուղակի իմաստով մենք ունենք քուչեքը ընկած մի հատ հայվան կենթանի,
որը պատահաբար բախտի բերմամբ թե պատահմամբ մի կտոր բանին ընկավ այդ ագրավի կտուցը, այդ ղժղժ անտեր ագրավի կտուցը։ Ես չեմ ուզում, որ Ռուսիա աղվեսը գա իրան հանի, ես ուզում եմ հայ տղամարդը գա այդ պանիրը այս կրկրանի բերանից հանի, այս բայղուշների բերանից հանի։ Որտե պետությունը դա մի բան է, որի ինքնիշխանությունը սկսում է իր սահմանադրությունից, սկսում է իր բանակից, սկսում է իր դիվանագիտական լոբինգից այնպիսի ժամանակաշրջանում, որտեղ հաջորդ համաշխարհային պատերազմի ուրվագծերն են քաշվում ամեն օր։ Ես սա պետքա ձեզ պատմեմ, պարոն Սարգսյան, կամ են ԼՀԿ-ում նստած 15 միլիոն հատ դիպլոմներով, oh, I can speak English kind of category of people. I worked in synopsis, I'm a genius. Okay, you're a genius, աղջիկ ջան։ Հայրենիքը genius է այս պահին պահանջում, չունես մի հատ էլ նեստորագրես, չկա այդքան, Ջանդամեն Մարուկյանը չի կարում։ Անի Սամսոնյան, Մանե Թանդիլյան, ունեն սիրում եք այտենց հելնեքսս բան Խոսակեսյանեյան բան սենց էլի, թե կուտակային դվա վիճակա ձեր մոտ։ Դուք չեք հասկանում, որ պետությունը վտանգի տակ է, դուք դա չեք հասկանում, դուք այսօր սահմանադրական դատարանի դատավորների ճառերը լսելիս գետինը չեք մտնում, հենց ԼՀԿ-ի մարդիկ, ես գիտեմ, որ ՔՊ-ի օտյակը հայվան անասուններ են, լնգուլավազ լակոտներ են, ես գիտեմ, որ Վայկը Գրիգորյան վերջացած պատմություն է, դու իրավաբանից տվերել չես դաժե, դու պետք է դիպլոմիդ մեջ այսպես թքես, այսպես լղոզվի այդ թանակը գնա, ամոթ քեզ, հանուն ձեր թավշյա լտպիստական իշխությունների, որ այսօր գցում եք պետության միջազգային կրեդոն այն պահին, երբ որ այետիմ ներկայացրած գեոքաղաքական սցենարն է հոլովում։ Դուք տեղյակ եք, որ 3 Forbes ամսագիրը գրել է Forbes-ը ամերիկյան անդրադարձել է Արցախում դրոնային արտադրությանը։ Այն իմ նշած, այն մյուս ազդանշան հոդվածից հետո։ Թե դուք բոլորը ձևացնելու եք, որ գեոքաղաքականություն այդ ձևով չի կառուցվում, որ ազդանշանները այդ ձևով չեն տրվում։ Թես էշկերած էշ մեծած Լին Թրեյսին ձեզ խոստացել է, որ ձեզ բոլորիդ բարուրերի մեջ պահելու են, ձեր պամպերսները մինչև կյանքի վերջ փոխեն։ Կարող է խուճուճինը փոխեն, որտեվ կեղտոտ գործան, միած ունիտազ մակրողն է։ Բայց մեր պետությունը մեկ դար առաջ ձեր կատեգորիան այդ 1.5 միլիոնի մասին չմտածեց։ Էշ նահատակ դարձան։ Sorry, ես գիտեմ, որ այո անմեղ է նրանց հոգիները եւ սուրբ են եւ բլա, բայց really, էլի, այդ ազգը որ նստած սպասում է երբ հաթուրքը գալու իրան գյուլի, այդ ազգին պետություն արժանի չի։ Իրան չի կարա պետությունը լինի, որտեղ ինքը այսպես չի կարում խոսա, ինքը չի զգում իր պետությունը ինչա։ Ինքը զգում է, օй, ես հողը քամեցի, Արոնից հաս տղեցի, թուրքը եկավ խփեց, բայց ես մեկը էլի, չգիտեմ ինչը քամեցի, ես իմ ինչը սարքեցի, ես անապատով քայլեցի, անճար եւ չգիտեմ ինչ, սա հողերս կորցրի, օй, նայեք Արարատին եւ կարոտեք, նայեք Սիփանին եւ կարոտեք, մուշնս ասունը կարոտեք, ես չեմ ուզում կարոտեմ, արա, էլ չեմ ուզում կզզվել եմ կարոտելուց, ձեր 7 կարոտելուց չեք զզվել դուք։ Ոնց ձեր մասին մարդ հանգիստ խոսը, դուք հայրենիքը զգում եք ինչ բան է, դուք զգում եք, թե դուք Արցախին ինչ պատստավա եք արել այդ ձեր հայվան դմդմփույով, դուք չեք ջոգել Մանե Թանդիլյան ու Անի Սամսոնյան, նախկինները սենց, օй մի հատ միկրոֆոններին մի երկու անգամ էլ սենց կպնեմ, օքեյ, նախկինները, Արցախից խոսացեք արա, Արցախի հարցը, եթե այն իմ ասած ձևով լուծվեց, որտեվ աչքերը ինչի է դրվում Արցախի դրոնային արտադրությանը, չեք մտածել Մանե Թանդիլյան եւ Անի Սամսոնյան եւ Տարոն Սիմոնյանի եւ Էդուարդ Միքայելյան եւ այնտեղ Գորգիսյանը եւ ելով կա այնտեղ։ Այդ սաղը իրար հետ որ գումարվեք այդ 5-6 հոգով երկու հոգի չի քաշում, երկու հոգի չի ելնում ատեից։ Մենք վաղ առավոտյան ասուլիս կտանք, դու մինչև վաղ առավոտ ասուլիս տաս կարող է Forbes-ը մի հատ էլ հոդված գրի։ Այդ դրոնային տեխնոլոգիաների հաջորդ սերիան է դա կոչվում։ Այսինքն նշվում է, որ Արցախը լինելով չճանաչված պետություն, հետաքրքիր անկլավային կապեր ունենալով Իրանի հետ, հաջողացրել է բավականին հրաշալի դրոնային ռազմական արդյունաբերություն հիմնադրել։ Ներկայացված են բոլոր օրինակները այդ դրոնների օգտագործման եւ ասում են, բայց ինչպես կարելի է, այս rogue state, մանեջան դու անգլերեն իմացող աղջիկ ես, ոնց կարելի է թողնել, որ իրանք այս դրոնային տեխնոլոգիաները զարգացնեն առանց մեզ հետ հաշվի նստելու եւ այլն եւ այլն։ Վերջի վերջո, սա Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի վերահսկողության գոտում գտնվող տարածք է եւ մենք այն դիտարկում ենք որպես Իրանի կողմից ապակայունացման գործոնների կիրառման հերթական աշխարհագրական վայրը։
Եկա ինժիրելիքի բազան, որ հայի հողի վրա է կառուցած, այդ հային սպանել եմ, конечно, Արեգ Հարությունյանից ավելի ազիզ տղա եղել, ավելի մեծ հողեր ունեցել, գործաներ եւ այլն, Արեգ ջան, եկել են սիրուն, սաղ ընտանիքին գյուլել են, յաթաղանի տակ այսպես քաշի խորոված արել են, կյանք, նիտոշ տո արտերը մտե հնձել են, կյանք, վրան բազային սարքեց, սամայլոտները այդ բազայից թռնում են, գնում են Սիրիա, իրենք հայ են խփում, վաղը մյուսը Լիբանանում է կարող հայ խփեն, կայֆա չէ, հայոց պատմությունը, կայֆա չէ, դպրոցում լավ սովորած չլներ ու չհասկանալ այս ամեն ինչի օրինաչափությունը 7 տարի հարցույթով օրինաչափություններ չտեսնելը ու նստել են մենք վաղն ենք ասուլիսի դուրս գալու վաղ առավոտը սա հայազգչիկն ինչ է դուք առավոտն եք ելնելու տղայք գիշերը ելեք պատմեք հələ տնամ այդ սա սիրուն բաներ տղայք գիշերն են անում չէ հələ ելեք տնամ ուր է ձեր տղամարդկությունը Առավոտը հերնելու եք սարքեք տոկաֆետից պարիգորիաս, այդ հունական արտահայտությունն է կոֆեի համար, ամոտի կոֆե է կոչվում, ամոտի կոֆե եք սարքելու, հիմար եք դուք արա, դուք չգիտեք պետությունը որտեղ ասկրիս, չի ոն է չինայցը ռոդինա, բանտից բաները չգիտեք արա, Լավ առևտրական եք ուզում եք ձեր չարչիական մեծ շնորհքը, այսպես ես բերեք կողեք մեր աշկը, որ ցույց տակ տեզի շուստրի լորեցի առևտրական տղա եմ։ Այն մի 100 միլիոն տարի առաջ Հրեր Թովմասյանի վրա մուռ եմ ունեցի, սա կտեն այս այդ մուռը հանում ես բնես կոմեկում։ Յախքլ է Հրեր Թովմասյանին նայ։ Հələ տեսի լավ ինտերվյու ա տալի։ Հələ տեսի լավ ա խոսում։ Բահալե են միսամ, բահալե Ալվինա Գյուլումյանին նայ, բա Վլադիմիր Հովանեսյանին նայ։ Հեսա սիրած ցույց կտամ ես ինչ թավիշ եմ։ Թավիշ չսարը դու ավիշ ես արա, մեր հայոց վերքի վրա ավիշ ես չես լավանում, արա, սպիտակ փրփուրի վրա եզավարից ինչ են ասում, այդ ձեր հայվանը ինչ էր ասում, ինչ բառեր օգտագործում, բացիլ, հա, բացիլի պես ընկելես չես թողում այդ վերքը ամոքվի, ծախվել եք աղբեր, դու են գլխեն ծախված, իս ծավը տանեմ, ձեզ ասում են իլումինատներ չգիտեմ ինչ, արա, ես իլումինատ չի, ձեր ծավը տանեմ, ինչ իլումինատ, արա, սկի սատանը սրանց չի վերցնի, մտես լուզերներին նայեք հլը, ինչ մի վաղը ասուլիս, արա Այսօր հելը կարեք, միկրոֆոնի տեղը չգիտես, չես կարում լայվ մտնես, Էդմոն Մարուքյան, լայվի կնոպկի տեղը չգիտես, կարող ուրիշ բաների կնոպկեքի տեղն է չգիտես, մեզ հարիվի տեղ եք դրել արա, պետությունը դրեք քանդում են, այս անտերը հելը փողոցները քուչեքը ընգել է մասկեք է բաժանում, դուք խաբար եք, երեք այդ պաշտպանության նախարար Ադրբեջանի, որ խոսացել է, ձեզ դուր գալիս է, որ դուք չունեք վարչապետ, որ չպատասխանի է, Սմետ թարս նայի, կես վարկյան, ու վսյո, այդ պաշպանության նախարը Տազիկստանի, կմտնի այդ ծակը որդես դուս ա եկ է, ոչ մի պատասխան չկա, երեք ինչ ասեց այդ Ադրբեջանի պաշպանության նախարարը, ինձ էի կանուն կպցնում, որ ասում էի ոչ միայն ես, այդ գեներալները, լուրջ մարդիկ, ռազմական փորձագետները, Գեներալներ, գնդապետներ, զինյալներ կռվել են ամբողջ կյանքը պատերազմում, որ դուրս են գալիս ու ձեզ բացատրում են, ասում են, որ երբ որ շփման գծի վրա, այսպես իբր թե հրազենային փոխանակումների քանակը նվազել է եւ մենք չունենք այդքան կորուստներ, խուճուճի սրտի բապրեժները անում էշրության, հայվանների սրտով, մեր տղաների զովերին անում ոչինչի բանես կայֆերով։ Դա կատարվում է Այն պատրվակով, որպեսի Ադրբեջանը ինժեներատեխնիկական աշխատանքներ իրականացնի իր առաջնագծում, դրանք հագեցնի սպառազինությամբ, հագեցնի նոր զինուժով եւ ամեն հագեցման հետ զուգընթաց իրականացնում են նորանոր զորավարժություններ, ավելի ճոխ սցենարներով բան, էլի գառան խորոված, չգիտեմ տավարի չալաղայս, չգիտեմ հավի բդերբան է սաղ, էլի Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան սաղ իրար է, զինվորական սիրուն զինավարժություններ, նոր ռազմական դաշինք Թուրքիայի հետ, թուրք-ադրբեջանական ռազմական համաձայնագրի բյուջեի ավելացում։ Ու երեք Ադրբեջանի պաշտպանության նախարարին հարց է տալիս, Ադրբեջան ենք նայում հասկանում, հայվանի անասունի արած գործերը հասկանանք ինչ է։ Ասում է հայկական կողմում փորձագետները, քաղաքագետները ասում են, որ Ադրբեջանը օգտագործեց այս շփման գծում բախումների նվազեցման շրջանը, որպեսի հագեցնի ինժեներատեխնիկական աշխատանքներ կատարի իր առաջնագծում։ Արդյոք դա այդպես է։ Այսպես լոքշի մեջ, ոնց որ Մամեդյարովն էր լոքշի մեջ Մյունխենում, այսպես նստած ասում, հա, ճիշտ են ասում, մենք օգտվել ենք, ինչ չպետք է օգտվենք։ Մանե ջան, հիմի որ դու ես ու ես եմ, ուսս նայում ենք, խոսքի մոռացի, որ դու ազգային ժողովում ես ատեք, խոսքի դու իմ ընկերուհին ես, կյանքս, նստել ենք տունը երկու հայ, ու
ու կոֆե ենք խմում, մեռնեմ սրտիդ։ Դու չես ուզում այդ չստի կտարնես ընկնես այն հայվանի հետևից։ Ով որ այս բանը քո երկրի հասցեին լսում է ու ոչ մի բան չի անում ու չի խոսում, չի պատասխանում։ Դու լուրջ ես ասում։ Այստեղ կամերա, մամերա անջատած, դու իմ տունը նստած, դու չես համաձայնում, պետք է չստի կտարնես տաս դրա գլխին։ Դու ում հետ ես առևտրի գնում։ Դու կտեն շուստրի կերպարներ եք, որ հեսա Նիկոլը Յանը նախկիների հետ կհակնի իրանք իրար միս կուտեն, դուք եք կդառնաք ձնծաղիկ, տարվա the flower of the year award goes to լակը։ Ու դուք կդառնաք ձեր երազանքների իշխանությունը, չեք դառնալու, արա, չեք դառնալու։ Արա մենք ձեր խաղ այսպես թափանցիկ տենում ենք։ Միան եք տենց բաներ, ոչ մի պատասխան չկա, դուք այնքան տարված եք ձեր մեջդաուսոբիցաներով, որ մարդ, որ հայկական Facebook, որ մտնում եմ այդ բանը ցույց եմ տալիս, դնում եմ կամ անալիտիկա եմ անում, Իրան կամ բան, ամաչում եմ ոնց որ ես ձեր բանը, ձեր շատ կարևոր խոսակցությունը ընդհատել եմ ոչ կարևոր բաներով, այ այդպիսի էներգետիկա ունի, դուք այնքան մտածեք, իրար երեսի չգիտեմ ինչ խփեք, կամ ձեր Դավիթ Խաչակյանի հայտարարությունն է այսօր, ասում է անցյալ անգամ մենք իրանց ասում ենք դիմում էինք կազմել ստորագրել ենք նույն խնդրի վերաբերյալ էր իրանց ուղարկեցինք չստորագրեցին կամ չգիտեմ ինչ հիմուր եք հանում մնգոյ եք մտել արա այն վախտել են սխալ ես վախտել դուք եք սխալ են վախտ իրանք են սխալ ես վախտ դուք այդ սխալի պատճառով են մարդը այնը կարող է բանտ մտնի իջո 29-ամյա մի ածը պետք այդ вообще դու իմ այդ կոֆե խմելուց լնես տուն ասեմ դու պատկերացնում սա ածը պետք է 29 տարեկան է ֆազերից կգցիկ ասես էլ մի հատ բեր այդ վիսկիա ոդկայա բանեսյանի ասախ բեր մի հատ դարձ կխմես մանե ջան չի կարա նորմալ հայ է այս ամեն ինչի sense վերաբերվի շատ որ կամերաները միացնում են ազգային ժողովում մտնում եք կաստում շլվար վիճակների մեջ արա ձեր հոգե վիճակը հասկանում դաժան թավիշի մեջ հոգե վիճակն եմ տենում Այն թավիշի ու մեսօր այս աննասուն հայվանը ասել էր լուրջ մարդիկ եկար ասել էր հելը գնացեք դուրս դիմակներ բաժանեք հո դու հայվան չես արի երի գիժը հասկացանք ապե հրաժարականը գրեք դուս եք կարա ձեր մեջ Երևանցի տղու արուն չկա դուխ չունեք արա Երևանցի տղու դուխը ինչ է եղել Իջևանցի խոս խանձողի դուխա դարե արա հո դուք հիմա չեք էդ ինչ վիճակը Չի կարելի ձեր հետ կիրթ խոսալ, հնարավոր չի, ես մեռել եմ խնդալ, լացի, տրագիկոմեդիա է լրիվ Այսինքն եթե ստեղ Միցոտակիսը չհելա, Միցոտակիսը Հունաստանի վարչապետն է Այվան ջան, եթե կնիկդ նայում եմ, այդ բացատրի ով է, կամ հետո կնիկդ քեզ բացատրի, դու տաբլետկեքի տակ կլնես Եթե այդ մարդը չհելավ այս թաղերով Մանչեկ Ավեսյանեյան, կստացի ես մեր կողքի փողոցն իր աներուճ ազգանունով է Նշանակում է իրան կորոնավիրուսը չեն դիմակայել Արա մարդիկ հիվանդանում են, պարկում են տանը, իրանք չեն զանգում վերակենդանացման բաժանումները, որտեղ դու իրանք տեղորոշում ես, հայվան անունները հանում գնում ես, անասուն ու ասում ես, որ ինքն է մեղավոր, որ հիվանդացել է։ Դու քայլող հանցագործ ես, դու քրեական օրենսգիրք ես քայլող, հասկանում ես, վրա տենկան հոդված կարա։ Քրեական օրենսգիրքի հոդվածները մենակ թվեր առանց տեքստերի վրա տեսես քորոցով կպցնեն, կապե, քայլող քրեական օրենսգիրք ես դու։ Սա հոդվածներով անցնում ես։ Այն բանից արի թող իր ազգին։ Դու ես պատճառը, որ մենք ունենք խայտարակ թվեր։ Այս մանե ինձ համար են պատմում, որ երեք չեք նայել այս բաները, դուք կտեն շատ զբաղված եք, ձեր շահերը հաշվարկելով չարչիությամբ, այտենց լորեցու չարչիությամբ եք զբաղված, համից ես մշեցին կպատմի, թե հայրենիքում եւ արտերկրում ինչ է կատարվելուց եղել։ Այս անասունը, որ սենց, դուս է գալիս լայվ ու խոսում է, դուք մեղավոր չեք զգում, համավարակի թիվ 1 մեղավորը, այս վիճակագրության, համաճարակի այս վիճակագրության, այսօր ինքը դուրս է գալիս ու արդարացնում է, որ արտակարգ դրություն հայտարարելիս առաջին ցիկլի ժամանակ ինքը երբ որ բացել է, որ գնան բիզնեսները, ռեստորանները, բաները աշխատեն։ Ասում է, որովհետև մենք տնտեսական կրախ ենք ապրելու, դրա համար բացեցի, որ հիմա առողջապահական կրախ ապրեք, այսինքն այս մարդը կառավարման գործից 0 աբսոլյուտ 0 է։ Թուրքիայում այդ տակտիկան օգտագործեցին, որպես Էրդողանին բերեն գցեն ՆԱՏՕ-ի դաշտի տակ։ Այս հիմարը արդեն ՆԱՏՕ-ի դաշտը գցած է, պալյուբոմու գցած է, ոչ մեկ իրան բանի տեղ չի դնում։ Մենք 3 միլիոնանոց ազգի մեջ ունենք այդ շռայլությունը այդքան հիվանդներ տալու։ Ինքը որ մեղավոր է։ Դա ինքը կատարել է հանցանք։
Հիմի դուք լեկայով նստում եք, որ ինչ է մտածեք, ինչն է գցում բռնում, կամ Արմեն Սարգսյանը ինչ է գցում բռնում, կամ նույն Արարատ Միրզոյանը, որ քո ստորագրությունն է լինելու, այդ ամոթանքի վրա, որի համար քո կնիկ ուզում է քեզ պատճի, չգիտես ինչի մեր անունից, իմ անունից կարած քացով չափալախ տաս։ Դե համար պետք է մի 5 տարի տրենիրովկա անցնես, որ սովորես քացով չափալախը ոնց են տալիս։ Դու հասկանում ես, որ այդ իր քո մարդու ստորագրությունը իրան բանտ է ուղարկելու կյանք ջան։ Ինչի՞ համար ես պաչում, վերջին անգամ ես պաչում։ Էս ինչ խոսալու ձև է։ Հոդուկ հայված չեք արա։ Մարդ հնարավոր չի։ Նստես կառավարման համակարգերից խոսած փոխհարաբերություններ ազգային ժողովի համանդրական դատարանի միջև Փողոցայինի հետ նստես sense ինտելիգենտ լեզվով խոսես, շախմատի կառոպկեն փագում ես կոնկրետ տալիս ես գլխին, այսքան բան։ Սրանց հետ շախմատ չի խաղացվի, ես ապտակ պետք է սնվեն սրանք, առանց ապտակ դարան աստիճան են ձեռք բերել, մի հատ ապտակը պետք է ուտեն սրանք։ Հանցագործություն կատարած մարդը, որի պատճառով խայտարակ համավարակի պայմաններ են, երեք մեր պետությունը սարքեց իր ճեպազրույցի ժամանակ մի հատ Banana Republic, մի հատ աֆրիկյան պետություն, մի հատ ֆրանսիացի բժիշկ է եկել Հայաստան, որ մարդկանց օգնի։ Հերիք չինքը պարապանդեր գցած է, ոչի բան չի անում, այս խղճ բժիշկին բերե կողքը կանգնացրել է, ասում արի ֆրանսերեն պատմի, թե դու ինչ ես անում, իշքան ազից տղա եմ ես։ Այն պատմում է, այս բերեցինք, այն բերեցինք, արա խայտարակ պետք է լինես, եկել է որ քո կատարած հանցագործության հետքերը մաքրի, այն կեղտը որ դու ես ստեղծել Հայաստանում, այդ պետք է մաքրի։ Սա Եվրոպան սկսում է արդեն գործընթացները, քննող հանձնաժողովներ, ինչու եղավ կորոնավիրուսը այս ձևով, ինչու այսքան մարդ մահացավ, ինչու այսքան բան կար, այս կոմենկոմ, քո հետևից էլ է գալու, Արարատ Միրզոյանի հետ է, սաղ հետևից է գալու, արա։ Ինչ եք ձեզ դրե բանի տղսն նստել են ազգային ժողովում, ասում Հրեր Թովմասյանը վատնա, այս ինչ է վատնա, մոռանալու եք ինչ է կարել։ Ու ընգնում է փողոցները, վարչապետ մարդ ընգնում է փողոցները։ Ու այդ խեղճ ֆրանսիացին ընդեսնց կանգնել է, այս ապուշությունները դուս տալիս Հայաստանի մասին, Հայաստանի կանգնած խոսում է, ընդ ֆրանսիացի բժիշկի թարգմանում են։ Այս եզի խոսացածը ասում են, ես մերել եմ, ասում են հարց կա, ընդեղ այդ մի հատ նացիստական դեմքով, մի հատ Մանե Գրիգորյան կա, սենց ջղայնային կա, սենց մեր սաղից վրա բան, սենց բան չենք սիրում իրա, պրճոտին բան, ծուրատամներով, ծուր կտով, ծուր դիմակով, սենց բան։ Ասում է, Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետությունում լրված քաղաքացիներ կան, որոնք չեն կարողանում գնալ վերադառնալ Ռուսաստանի Դաշնություն, որտեղ իրանք այնտեղ աշխատանքներ ունեն, գործը կորցնում են, ինչ պետք է անեն այս մարդիկ, գործազուրկ են դառնում չեն կարա գնա Ռուսաստանի Դաշնություն, քո արտակարգ իրադրության պատճառով եւ այլն, սենց անում։ Ֆրանսիացի բժիշկ է կանգնած, ֆրանսիացու համար հեքիաթ է պատմում, ասում է։ Մենք կստեղծենք այնքան աշխատատեղեր Հայաստանի Հանրապետությունում, որ մեր քաղաքացիները երբեք կարիքը չեն ունենա աշխատելու այլու, չգիտեմ, вообще Ռուսաստանի տիրումները բան սենց էլի ուղեղի մեջ ինքը արդեն սենց իրան թվում է այս բժիշկը հենց բրծնի ճեպազրույցը գնալու է սենց Allô Macron You can't believe what I just hear, you know, it's very interesting, this guy is a genius, how they found this unique, you know, we thought that Aznavour was really a great guy, but this guy, oh my God, this is Jesus himself. Aray խայտարակ, aray ախմաղ, aray կրիտին, aray ես քո ամեն ինչը, սա Երևանի տղեկի քֆուրները այսենց. Դու պետք է խայտարակ լնես, որ 3 միլիոնանոց երկրում դու գնացել ես գեղի, չգիտեմ որտես բժիշկին է բեր կողքդ ես կանգնացրել։ Բայց ռուս բժիշկներին է բերեր կանգնեցին, դե չինացիկ մինա, սաղին բեր կանգնեցրու, այտենց պաշտպանվի։ Որ քո փողոցը ու քո վարդուշը մտածեն, որ օր այս ֆրանսիացին լավ բաներ ասում ես մի Նիկոլի համար, այս ինչ լավ է։ Ու սենց մեկ է սենց վալոդ, մի հատ նորից զանգեր վերակենդանացման բաժանմունք բան, մի հատ տեղ բացվել է, մեռնում եմ, սատկում եմ ու գնաց հազերը վարդուշտյայի։ Սառնաները դատարկա, երկրում ոչ մի ներդրումներ չկան, ոչ մի բան չի գալիս, այս մարդը ասում է երկրում այնքան աշխատատեղ է բացելու, вообще դուք Ռուսաստան էլ չվերադառնաք։ Մնաք Հայաստան, աշխատեք Նիկոլի Հայաստանում։ Ոչ մի ներդրում չկա։ Ռոբերտ Քոչարյանի կալանքը որպես խափանան միջոց փոխելիս 4 միլիոն դոլար ռուսահայ բարերարները եւ նաեւ ռուս բարերարները, գործարարները իրենք տրամադրեցին։ Ձեր կոկոլը 2 տարի է, նենց է խոսացել կապիտալի հետ, երկրի ներսում թե երկրի դրսում, ոչ մի ներդրում չկա։
71,000-ից ավելի աշխատատեղեր փակվել են, հետո այդ որ արտակարգը տենց որ բացել ա ու դուք հետ եք գնացել, ասում է 50,000 հոգին բերել են, իրենց գործերը հետ են ստացել, իբր թե Այն մի 20,000-ը արդեն всё cancel եղավ։ Չգիտեմ այդ 20,000-ի հետ ինչ կլինի։ Գումարած Ռուսաստանից եկած Հայաստանում լրվածներ, ոչ գործ կա, ոչ ներդրում, ոչ բան չկա։ Էս է ինքը խոսացել։ Ինքը այսօր դուսա գալիս, ասում է մենք քայլել ենք եւ քայլելու ենք դժողքի միջոցով, հետո ասում է ուպս միջով։ Ամեն օր հելուն ձեզ պատմում, ձեզ քանի հոգի է մեռնելու, քանի հոգի պետք է վերակենդանացման մտնի։ Սա տխմար է։ Հետո ֆինանսների նախարարին, կարծեմ այնտեղ տնտեսության փոխնախարար, այն Հակոբ Արշակյան, փետրվարի 31-ն է, կարծեմ եթե չեմ սխալվում, ասում է գնացեք փողոցում դիմակ բաժանեք։ Ժողովուրդն կոմենտում գրում ասում է փող բաժանի, սնունդ բաժանի, այս ինչ ես PR-վում, այս ինչով ես տեղ զբաղվում։ Ձեզ դուր է գալիս Հայաստանի Հանրապետության վարչապետը նման բաներով զբաղվի, նման բաներ գրել։ Էյֆորիայի ժամանակ ասեն, չգիտեմ ինչերը ուտեմ, այս sense մեծ պրավալի ժամանակ էլ ասեն փող տուր, սնունդ տուր։ Այս է պետությունը։ Հիմա ձեզ համեմատեմ ում հետ համեմատեմ։ Ու լուսավոր Հայաստանին եմ հարցնում, ես տեղից նստած այդ սաղ որ տեսնում եմ, կարում եմ մեկին գումարեմ մեկ, ասեմ ախպեր 2։ Այս բոշը փաշա no way, էլի չի դառնալու։ Դուք այդտեղ իր կողքը նստած չեք տեսնում։ Կամ այդ մինիստր Մարտիկ կամ բան, ախպեր հրաժարական գրեք, դու սաղը հրաժարական դրեք, ինքը թո մենակ նստի է տենց։ Ինքը իր աղջիկը, իր կնիկը դու նստեն, իրանք Փաշանյաններով մենակ։ Անգելա սահմանադրական դատարանի հետևից, որ ստեղծի իր ուզած սահմանադրական դատարանը, չեք հավատա, երեք ուրեմն հսկայական ցույց ա եղել Թուրքիայում, իրավաբաններ, որոշ դեպքերում 3 օր քայլելով իրենց ծայրամասային քաղաքներից գյուղերից անձրևների տակ դուրս են եկել ցույցի Անկարա ընդդեմ Էրդողանի, որովհետև ճիշտ Նիկոլի պես, точно Նիկոլի պես, ինքն է որոշել է, որ այս փաստաբանների պալատը շատ հակակառավարական որոշումներ է ընդունում։ Իրենց սահմանադրական դատարանը 3 օր առաջ որոշում կայացրեց, որ գլխավոր ընդդիմադիրներից մեկը Դեմիրտաշը ծագումով ազգությամբ քուրդ, բայց վայելելով ինքը վայելում է թուրք դեմոկրատների, ձախակողմյանների աջակցությունը ամբողջապես, որ իր կալանքը ապօրինի է եւ չի շարունակվելու այլևս։ 2016-ին ինքը շատ մեծ մրցակցություն է եղել եւ իրեն այդ գյուլենիստական բանի այդ ամեն ինչի տակ անընդհատ բանտեր են նստացնում եւ այլն եւ այլն։ Հիմա անդեղի սուլտանն էլ է կատաղել, նա տեսեք նմանություն, թուրքի պես է մտածում Նիկոլը։ Ու այս իրավաբանները ցույցի են դուրս եկել, նրանցից ովքեր դատավորներ են, ովքեր դատախազներ են, իրենց համազգեստներով, իրենց սև խալաթով, գլխարկներով եւ այլն, ցույցի են դուրս եկել։ Ասում են ինքը այնպիսի օրենք է ուզում անցկացնի իր պարլամենտով, ըստ որի ինքը իրավունք ունի մեր քաղաքներում, մեր մարզկենտրոններում ստեղծել մեծ զուգահեռ փաստաբանների պալատներ։ Որտեւ այս փաստաբանների պալատները, որոնք Թուրքիայի սահմանադրության եւ չգիտեմ ինչ օրենսդրությունից բխելու պայմաններում ներկայացված են ամեն քաղաքում, ամեն մարզկենտրոնում մեկական փաստաբանական պալատ, ինքը չի կարողանում իրանց ջարդի, ինքը օրենք է ուզում անցկացնի, որ դրանց զուգահեռ ստեղծի Էրդողանի սրտի փաստաբանական պալատները։ Ու ասում է, որ այս փաստաբանական պալատները, որ ինքը պետք է ստեղծի, այնպիսի որոշումներ պետք է կայացնեն, որ 50%-ից ավելի դեպքերում բավարարեն կառավարության դիրքորոշումը։ Ես չգիտեմ Նիկոլի խորհրդատուն ով է, նույն Սորոսն է, նույն ամերիկացիք են, ովքեր են այս վակխանալյաների հեղինակները, ես չգիտեմ իրանք ովքեր են, բայց ես գիտեմ, որ այդ երկրում դուրս են գալիս ցույցի, իրավաբաններ, դատախազներ, դատավորներ, բոլորը, ասում եմ, այնտեղից մեկից ինտերվյու եմ վերցնում, ասում եմ, ես 3 օր անձրևների տակ քայլելով գնում եմ ցույցի։ Իրանց մոտ էլ արտակարգ իրադրություն, իրանց մոտ լոքդաուն է, իրանց մոտ ամեն ինչ է։ Ասում են, ինձ մի քանի անգամ ոստիկանությունը կանգնացրել է, ծեծել է, չգիտեմ ինչ է, ես շարունակում եմ, որտեվ մենք կորցնելու ենք ամեն ինչ։ Ու ես էլի եմ հարցնում Մանե Թանդիլյանին, երբ որ դուք լսում եք այսօր Հրայր Թովմասյանի կամ Ալվինա Գյուլումյանի կամ Վլադիմիր Հովանիսյանի խոսքերը, դուք չեք ամաչում։
Ձեր ցույց դուրս գալը, ցույց կազմակերպելը չի գալիս, դուք չեք ուզում մի հատ էս Նիկոլին մի հատ sense այնպես պիծեցեն որ իշեն հոր հարսանիք մի հատ ստակ էլի։ Ձեր կարծիքով սա ճիշտ է։ Ինքը իր ուզած համանդրական դատարանն է ուզում ստեղծի, լավ ասաց Հրար Թովմասյանը։ Ասես դե մենք էլ մեր ուզած ազգային ժողովը ստեղծենք։ Այս մի ազգային ժողովին պարալել ու տենց ուր ենք հասնելու։ Այս абսուրդը, որ ես sense խոսում եմ, ես զարմանում եմ, ոնց կարելի է sense բաների մասին вообще խոսալ։ Դա խոսալու թեմա է, դուք չեք հասկանում ինչ է կատարվում։ Շատ մեծ ողբերգություն է, շատ մեծ ողբերգություն, որովհետև իսկապես այդ նեղ կուսակցական, միջ կուսակցական առևտուրը դարձել է ավելի մեծ օրվա գրավական, քաղաքական իրադարձությունների զարգացման ավելի մեծ գրավական, քան այն ամենը, որը օբյեկտիվորեն տեղի ունենում տարածաշրջանում եւ օբյեկտիվորեն թելադրում է քո պետության շարունակելիության, քո պետության հետագա կառուցման հստակ օրակարգ։ Այսինքն մենք այնպիսի հստակ թշնամիներ ունենք, այնպիսի հստակ զորքային այսպես ռազմական տեղաշարժեր է լինում տարածաշրջանում, որ ցանկացած ներքաղաքական ուժ պետք է, չգիտեմ, քորգի, շիզոֆրենիկ, հիվանդ, ծախված թշնամի դավաճան պետքա լինի, որ չկարողանա տարբերել որն է ճիշտ գործողությունների գրավականը այս պահին։ Եվ այս պահին ձեր քաղաքական առևտուրը, որը ձեր կարծիքով ինչ որ տենց եվրոպական շուստրի մոմենտներ է իր մեջ ընդգրկում բան, այդքանը շուստրի չի, ինքը գավառական քաղաքականություն է, գավառամիտ, եւ ինքը նման է, որ դու ինքդ քեզ քո ոտքին կրակես։ Ու հետո բողոքես, որ չես կարողանում արագ վազել, ու թշնամին եկավ քեզ բռնեց, Ալենի ասած հետևից գրկեց, ու հետո մենք ունենալու ենք ողբի խաչքարեր սաղ աշխարհով տարածված, այտենց տարին մեկ հավաքվենք, այդ խաչքարերի մոտ լացենք, օրհնենք եւ այլն, գնանք տներով խոսանք ուրիշ լեզուներ։ Ու ես գտնում եմ նաև, որ պետք է սրա մասին խոսել, պետք է խոսել ընդդիմության ինչպիսին լինելու մասին, պետք է խոսել նախագահի ինչպիսին լինելու մասին, ինչ չեմ գտնում, որ պետք է ցինիկավարի, ասել, ինչ բան է սահմանադրությունը, որ խմեմ վաղուց գիտեինք, որ սենց էլ լինելու է, անդե ուր է եղել ընդդիմություն, որ անդե ուր է եղել նախագահ, որ մենք վաղուց գիտեինք ու չգիտեմ, ինչպես վաղուց իմացողները, վաղտի Նիկոլի կտերը կերել են, հետո աշխատել են։ Ես կյանքում Նիկոլի կուտ չեմ կերել։ Ես առհասարակ ոչ մի կուտ չեմ ուտում։ Ես գիտեմ մի բան հստակ, որ մեր երկրի անձնագիրը մեր սահմանադրությունն է ու շատ գայթակղիչ է, որ դու վերցնես ու ամեն ինչ քանդես, դա էլ է պոպուլիզմի տեսակ, իբր թե զրոյից ինչ որ մի նոր բան ստեղծես, ինչ որ ընկնես դեգերումների մեջ, քո կարծիքով հեծանիվ ինչ որ մոգոնես, ես գտնում եմ այս ռադիկալ արտահայտությունները կամ ինչ որ տես սարկազմի, ինչ որ sense dark բան sense, էլի, տեսած բան sense։ Դրա տեղը չի։ Դրա տեղը երևի 2 տարի առաջ էր ու Նիկոլի դեմը առնել էր։ Պետք դուք չեք առել, հիմա այտենց պետք չի, էլի, այդ ձևով խոսալ։ Հիմա իսկապես պետք է ժողովրդավարական այն գործիքները դնել գործ, որոնցով մենք հուշում ենք ընդդիմությանը, թե որն է ճիշտ քայլը։ Ոչ թե հուշում ենք, մենք իրանցից պարտադրում ենք, որտեվ այդպես է անում դեմոսը։ Երբ որ այտենց օպոզիցիան քորանում է, բան կարողան դե աշկապոցի են խաղում, չգիտեմ, դե ԼՀԿ-ից աշկերը փագել են, այս կողմից ԲՀԿ-ն է կանչում, այն կողմից կոկոլն է կանչում, իրանք էս մթանում են, չգիտեն ում են բռնելու այս կոմենկում։ Մենք սիրուն ԼՀԿ-ին գոռում ենք, ասում ենք ԲՀԿ-ն այն սենյակի այն մյուս անկյունում է, մի քիչ աջ թեքվի, մի քիչ գնաս sense մի քիչ ընեց, հեսա ԲՀԿ-ի դեմը դուս կգաս, այդ անում դեմոսը։ Ամեն օր այդ պետք է անի դեմոսը, ամեն օր քաղաքացին, այս սրանով պետք է զբաղված լինի։ Անկախ պետականություն ունեցող երկրի քաղաքացին, այլ ոչ թե ինչ որ մեկի պրովինցիան։ Իր էթնիկական տարբերությամբ։ Մենք չպետք է հոգնենք այս ինստիտուցիոնալ մտածելակերպը պարտադրելուց, լինի վարչապետ, լինի ազգային ժողովի падգամավոր, լինի նախագահ, մենք չպետք է դրանից հոգնենք։ Ոչ մի ռադիկալ բան էլ պետք չի։ Եղածը կարողացեք պաշտպանել, այն մնացածը սաղ տեղը կընկնի, առանց հեքիաթների, առանց եսի մինչերի։ Հիմա ուզում եմ խոսել այդ ամերիկյան հոդվածի մասին, փորձագիտական, որը թիրախավորեց Արցախը։ Եվ ես ուզում եմ նաև նշել, որ մեկ այլ ավելի ծավալուն հանրապետականների էլի մամուլում, այս անգամ Ֆլորիդա նահանգում, որը տարածում ունի նաև ամբողջ հանրապետականների շրջանում, էլի անդրադարձել է Արցախյան հիմնախնդրին այդ հոդվածից հետո ու նորից պահանջում է, որ Վաշինգտոնը անպայման
շատ մեծ ճնշում սկսի իրականացնել Հայաստանի վրա, վերջինիս համագործակցության համար Իրանի հետ, եւ որ մեղադրեն իրենց Արցախում այս կամ այն գործունեություն իրականացնելու համար եւ որ հանդես գան ի պաշտպանություն Ադրբեջանի, այս բոլոր ռեկոմենդացիաները, այսինքն արդեն շատ ավելի լայնածավալ հոդվածով ներկայացրած է newsmax.com-ում Ես շատ կուզենայի, որ մենք բոլորս այս տենդենսը քննարկելիս լինենք, որովհետև այս տենդենսները կառուցվում են այն նպատակով, որ ի վերջո մեզ պարտադրվի այդ փուլային տարբերակը։ Եվ այդ փուլային տարբերակի պարտադրումը ԱՄՆ-ի կողմից եւ կա այն երաշխիքը, որը թեւութիկունք է Ադրբեջանին եւ որի հիման վրա Ադրբեջանը կատարում է բացեիբաց սպառնալիքներ մեր հասցեին, պատերազմով սպառնալիք, զենքով սպառնալիք եւ գնում է շատ մեծ գործարքների Թուրքիայի եւ Իսրայելի հետ ռազմաարդյունաբերական իր համակարգում։ Մենք պետք է հիմա շատ մոտից հետևելիս լինեինք, ինչ է կատարվում Իրաքում եւ Սիրիայում քրդերի դեմ եւ ինչ է կատարվելու Լիբիայում, որտեղ բախման են գնում Թուրքիան եւ Եգիպտոսը եւ ամենայն հավանականությամբ Ռուսաստանի Դաշնությունը որոշ ժամանակ ոչինչ չի անի այդ գործողություններին միջամտելու համար նրա հիմնական նպատակը Էրդողանին վերահսկողության տակ պահելն է ճիշտ այնպես ինչպես Իդլիբի գործողություններից հետո նրան վերահսկելի դարձնելու շարավիղը, այսինքն այդ գծով, երբ որ ինքը կարողացավ Էրդողանին տենց բերել խայտարակել, կոդրել, այսպես ասած Կրեմլում, իր համար իր շահերից ավելի շատ է բխում կոդրված Էրդողան, քան անհասկանալի մինոր ուժ, որը 100% կունենա արևմտյան աջակցություն։ Արևմտյան ուժերը եւս կցանկանան որոշակի ճնշումներ գործադրել Էրդողանի վրա եւ այդ ճնշումներից մեկը նրան սպառնալն է նոր ընդդիմությամբ, նոր կազմավորվող, որտեղ քրդերը շատ կարևոր դեր են խաղում եւ իշխանափոխության սպառնալիքի լեզվով իր հետ խոսելով, այսինքն եթե ինքը ԱՄՆ-ի հետ չհամագործակցի, ապա նա կկորցնի ամբողջ իշխանությունը, բայց միևնույն է, Էրդողանը դեռևս Պենտագոնի համար համարվում է անցանկալի կերպար եւ միայն Թրամփն էր մինչեւ վերջին ժամանակներս որ անձամբ իր անձնական հարաբերություններով կապերով Էրդողանի հետ պաշտպանում էր նրան սենատի ընդունած սանկցիաների օրենքից եւ փրկել է իրան դրանից հիմա Բոլթոնը իր գրքում գրում է որ Թրամփը Էրդողանի հետ ունի այսպիսի հարաբերություններ եւ շատ-շատերը ասում են որ Բոլթոնը հիմա հանդես է գալիս Թրամփի դեմ ինքն է ցանում որ տենց Թրամփը չընտրվի եւ այլն ոչ Թրամփը ունի շատ խորը բիզնես հարաբերություններ Էրդողանի շատ մոտ ընկերոջ հետ միլիարդատեր թուրք որի տղան թուրքական լոբիի ղեկավարն է լոբիստական գործունեության ինչ ասեմ կոորդինացնողն է Վաշինգտոնում Սպիտակ տանը եւ Թրամփի փեսայի լավագույն ընկերն է այսինքն այդ ընտանեկան հարաբերությունների ենթատեքստում Թրամփը չի ցանկանում ինքը անձամբ հեռացնել Էրդողանին Հանրապետականները ամերիկյան դա իրականացնում են Բոլթոնի ձեռքով, Բոլթոնի միջոցով, այդ գրքի միջոցով, ստեղծելով այդ շինչ ու պատկերը, իբրև թե Բոլթոնը դեմ է Թրամփին եւ այլն, Թրամփը իրենց գլխավոր թեկնածուն է ընտրություններում։ Եվ Բոլթոնը հետամուտ է Իսրայելում Պաղեստինյան հողերի անեքսացիան իրականացնել այնպես, ինչպես բանակցվել է Թրամփի փեսայի կողմից անձամբ Նետանյահուի հետ։ Այնպես որ այստեղ այդ կոնֆլիկտը չկա։ Այստեղ իրենք ցանկանում են ունենալ արևմուտքի հետ ավելի համագործակցող Էրդողան, որը ունի այդ ցանկությունը, ունի այդ նկարտումները, սակայն փակված է այստեղ եւ այնտեղ Ռուսաստանի Դաշնության դրած որոշակի կապկաններով։ Իդլիբի պայմանավորվածությունները, Սիրիայի հյուսիս-արևելքի պայմանավորվածությունները Չնայած ամբողջ ջանքերին, որ գործադրեց ԱՄՆ Թուրքիայի դեմ, չկարողացան այնպես անել, որ S-400-ները Թուրքիայից հանվեն, քանի S-400-ը այնտեղ դրված է, ամերիկյան օդուժը միշտ գտնվելու է վտանգի տակ ամբողջ տարածաշրջանում։
Նույնիսկ եթե այդ մարտկոցները ամբողջովին չեն գործարկված։ Գումարած դրան, միջուկային էլեկտրակայանի կառուցման գործում Ռուսաստանը իրականացնելով համատեղ ծրագիր Էրդողանյան իշխանության հետ նոր ծրագիր ձևավորեց, որը մարտահրավեր է F-35-ի շրջանակներում Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի համագործակցությանը։ Այսինքն ստեղծել է հակակշիռ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայում։ Մասնագետները Թուրքիայից գնում են Ռուսաստանի Դաշնություն, այնտեղ սովորում են, վերադառնում են Թուրքիա։ Եվ այնտեղ աշխատեցնում են ատոմակայանը։ Դա էլ Էրդողանին իր վերահսկողության տակ պահելու մեթոդներից մեկն է Մոսկվայի կողմից։ Լիբիան հիմա կրակների է մատնվելու, քանզի այնտեղ բացվել է այնպիսի պատուհան, ինչպիսին կար Իդլիբի դեպքում փետրվարի վերջին մարտի սկզբներին։ Ռուսաստանի Դաշնությունը Հաֆթարի ուժերի հետ որոշակի պարտություններ կրեցին, ոչ միայն Հաֆթարի, այնտեղ մի քանի պետություններ են։ Թուրքիան մի քիչ ամրապնդեց իր դիրքերը եւ հայտնի համաձայնագիրը կնքեց Տրիպոլիի ՄԱԿ-ի կողմից ճանաչված ազգային դաշինք կառավարության հետ եւ ապօրինաբար իրենը հայտարարեց Կիպրոսին եւ Հունաստանին պատկանող ջրային տերիտորիաներ, որտեղ կա նավթ եւ գազ։ Թուրքիան այս բոլոր պատերազմներին հետամուտ է լինում շատ մեծ ֆինանսական նկրտումներ ունենալով, որտեղ իր ներտնտեսական վիճակը քայքայվում է, իր ներֆինանսական համակարգը փլուզվում է։ Այն ներկայումս սնուցվում են գումարներով Լիբիայից, Քաթարից եւ այն նավթի գնումներից վաճառքներից, որոնք Թուրքիան իրականացնում է այն վայրերում, որտեղ դրան զուգահեռ ինքը պատերազմական գործողություններում է մասնակցում։ Եվ թվում էր, թե Սարաժը կհայտարարի ամբողջական այսպես տիրություն մնացած տարածքներից, մեկ էլ աղվես նեկա, մեկ էլ Ալ-Սիսին հայտնվեց Եգիպտոսի եւ ասաց, որ դա այդքան էլ այդպես չէ։ Իրենք որոշակի գործողություններ Տրիպոլի կառավարության կողմից, եթե կատարվեն, համարելու են պատերազմական ակտ եւ բերել են իրենց օդուժը իջեցրել են ճիշտ սահմանինքից եւ հայտարարում են, որ անհրաժեշտության դեպքում այդ օդուժը իրականացնի գործողություններ թե Լիբիայի ներսում եւ թե Լիբիայից դուրս։ Եգիպտոսի ներսում եւ թե Եգիպտոսից դուրս։ Այս բախումը Ռուսաստանի Դաշնությունը ցանկանում է որոշ չափով հանդուրժել, ինչպես որ մոտ 1-2 շաբաթ Իդլիբն էր այդպես այրվում, եւ հետո որոշակի մանևր իրականացնել այնպես, որ չթողնի այդ պատերազմի ծավալումը։ Այս գործողությունները, այս փոքր աղբյուրները, լինի դա Սիրիան, լինի դա Իրաքը, լինի դա Լիբիան, ԱՄՆ-ն իրականացնում է, կազմակերպում է այն նկատառումով, որ դա կլինի հերթական անվերջ պատերազմը, ինքը երբեք չի ավարտվի եւ այդ կայունությունը տարածաշրջանում չի հաստատվի, ինչի պայմաններում շատ ավելի դյուրին է Իսրայելի դիրքերի սահմանումը, ինչի համար շատ ավելի ճիշտ եւ ավելի իր համար արդյունավետ է դիրքավորվում ԱՄՆ-ի զինուժը, որի հիմնական նպատակը Մերձավոր Արևելքում Իրանին հարվածելն է։ Ամեն անգամ, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը կասեցնում է եւս մեկ բռնկվող օղակ եւ չի թույլ տալիս, որ դա վերածվի լայնածավալ մասշտաբային պատերազմի, ԱՄՆ-ի դեպի Իրանի հետ պատերազմ տանող ճանապարհը հանդիպում է եւս մեկ խոչընդոտի։ Այսինքն Ռուսաստանի Դաշնության հետևաբար նաեւ Իրանի եւ Չինաստանի նպատակը այն է, որ ԱՄՆ-ի լայնածավալ գործողությունների մանևրելու դաշտ առհասարակ տարածաշրջանում չստեղծվի։ Նույնիսկ եթե ստիպված լինեն որոշակի գործողություններով ներգրավել Հարավային Աֆրիկայում։ Որովհետև հաջորդ կայարանը, եթե իրենք թույլ տան, որ շարունակվի Լիբիայի քաոսը, Սիրիայի քաոսը, Իրաքում եւս քաոս է, դրա հաջորդ կետը լինելու է Իրանը, եւ եթե Իրանը ընկնի, դրա հաջորդ կետը լինելու է Ռուսաստանի Դաշնությունը, եւ ԱՄՆ-ն այդպիսի ռազմավարությամբ էլ առաջ է շարժվում, այդ իսկ պատճառով արդեն իսկ կանխավ սանկցիոն լեզվով է խոսում թե Չինաստանի հետ, թե Ռուսաստանի Դաշնության հետ, եւ սա առաջին տարին չէ։ Սա իսկապես համաշխարհային պատերազմի թատերաբեմ է, ճիշտ մեր տարածաշրջանում,
Մեր Արցախը մի փոքրիկ ադամանդ, այդ մեծ կռիվների, մեծ դիվանագիտական քաշքշուկների, մեծ գեոքաղաքական խաղի խաչմերուկում։ Եվ մեզնից պահանջվում է ինքնակազմակերպվածություն եւ մեր ռազմավարական դաշնակիցների հետ ամբողջական համագործակցություն առանց մեզնից մեծ առևտրային երազանքների։ Իրենցից մեծ առևտրային երազանքներ, օրինակ, իրենց թույլ են տվել քրդերը, որոնք ամեն անգամ հարվածի տակ ընկնելիս, քանի որ բոլոր կողմերի հետ տարբեր երթումներ են տվել, խոստումներ են տվել եւ այլն, վերջում բոլորն են իրենց լքում։ Սիրիայի հյուսիս-արևելքում նրանք գործարքի են գնացել նախ եւ առաջ ԱՄՆ-ի եւ Թուրքիայի հետ, մտածելով, որ Սիրիայի հյուսիս-արևելքի նավթագազային ռեսուրսների վաճառքի գործընթացում իրենք իսկապես կդառնան շատ մեծահարուստ մի պրովինցիա, որը վերջի վերջո կկապվի, կմիանա Իրաքի հյուսիսում տեղակայված Քուրդիստանի հետ եւ իրենք կդառնան հզոր քրդական անկախ պետություն։ Դա չեղավ, քրդերը հանձնեցին իրենց ավելի սկզբունքային, ավելի մեծ ճանապարհ անցած լիդերներին Թուրքիային այդ գործարքին գնալիս իրենց հերոսներին իբրև թե ավելի պրո-թուրքական լիդերներ բերելով առաջին պլան։ Բայց առաջին իսկ առիթից Թուրքիայի կազմակերպած եւ Թուրքիայի հովանավորությամբ գործող 3 իգիլական ահաբեկչական խմբերը էթնիկ կոտորածներ իրագործեցին եւ տեղահանումներ հենց քրդերի եւ հենց եզդիների դեմ։ Եվ միգուցե կան հիմա մի քանի այդպես քուրդ ցեղապետներ, ովքեր այդ նավթագազային պայմանագրերից, գործարքներից որոշակի շահույթ իրենց համար արձանագրում են, կան այդպիսիները, բայց դա իրենց անկախություն չի բերում, քրդաթափ է եղել այդ տարածաշրջանը եւ թուրքերը այդ տարածքները, որ գրավել են, հատկապես այն տարածքները, որոնք գտնվում են նավթի աշարների հարևանությամբ, թրքաբնակեցնում է, այնտեղ վերաբնակեցնում է թրքախոսներով եւ ես ներկայացրել եմ այս շաբաթ, արդեն 95% գործարքների ապրանքաշրջանառության կատարվում է թուրքական լիրայով, որ այնտեղ դպրոցներում դասավանդվում են դասընթացներ արաբերենով եւ թուրքերենով, որ այնտեղ կառավարական շենքերի վրա դրված են այսպես անվանակումները տվյալ ինստիտուտի գերատեսչության թուրքերենով եւ արաբերենով, չկա քրդերենի նշույլ։ Թուրքիան հետամուտ է Աթաթուրքի ծրագրի իրականացմանը։ Ինքը ապրիորի ցանկացած այս պատերազմները, որ նշել եմ, այնտեղ ներգրավվելուց, ինքը հետամուտ է վերացնելու բոլոր այն ազգություններին, որոնք կարող են հողային պահանջատիրության իրավական հայտ ներկայացնել թուրքական պետությանը եւ իրավական հիմք ունենալով հանդերձ աշխարհում ունենալ այնպիսի ներազդող օղակներ, որ դա հնարավոր լինի։ Այդ իսկ պատճառով Թուրքիայի համար ամենալավ ընդունելի հայը դա սպանված հայն է։ Մեր բնաջնջվելուց հետո ինքը շատ հնարավոր է կդնի հուշատախտակներ, որ այստեղ այո ապրել է հայ մշակույթի կրող ինչ որ մի ցեղախումբ, որ այո սա եղել է հայկական եկեղեցի, այո այստեղով անցել է հայը, այո չգիտեմ ինչ, այո, ինչպես որ հիմա հին հունական տաճարներն է ցույց տալիս արևմտյան Թուրքիայում, այստեղ հույնը ապրել է, խնդիր չկա։ Ապրել է։ Իսկ հիմա մնացել է 50,000 հատ հայ 80 միլիոնանոց Թուրքիայում։ Այսքան հատ քուրդ, այսքան միլիոնանոց Թուրքիայում։ Թուրքիան այդ խնդիրն է լուծում։ Թուրքիայի ռազմավարությունը, որ մենք հողային պահանջ չունենանք ներկայացնելու, քուրդը չունենա եւ հույնը չունենա, դա է տարբերությունը։ Լիբիայում հետամուտ է որոշակի նավթագազային պաշարների, որոշակի ֆինանսական առավելությունների, բայց ինքը ունի անմիջականորեն տարածաշրջանում իր պանթուրքիզմի քարտեզը իրականացնելու նպատակ։ Ինքը չի թաքցնում դա ժողովուրդ ջան, սա իմ տեսլականը չի, սա Թուրքիայի ռազմավարությունն է։
իրենց պաշտպանության նախարարության գրած քարտեզներն են, իրենց մշակած գրոհի քարտեզներն են։ Հայաստանը գրավելու քարտեզներն են, Հունաստանը գրավելու քարտեզներն են։ Հայաստանի դեպքում այդպիսի գրոհի քարտեզ գոյություն է ունեցել դեռևս 2000 թվականից, Հունաստանի դեպքում 2014 թվականից։ Եվ ոչ Ֆրանսիան, ոչ Գերմանիան չեն կարողանալու հանդես գալ ի պաշտպանություն Հունաստանի կամ Հայաստանի, ու դա կապ չունի դու ՆԱՏՕ-ի մեջ ես, թե ՆԱՏՕ-ի մեջ չես, Վաշինգտոնի հետ լավ հարաբերություններ ունես, թե չունես, կապ չունի, եթե նույնիսկ դուք լավ հարաբերություններ ունեք Վաշինգտոնի հետ եւ ասում եք Մոսկվան քխա, միևնույնն է Գերմանիան ձեզ չի կարողանալու օգնել։ Գերմանիայի ռազմավարությունը ամբողջովին համընկնում է Թուրքիայի այդ պանթուրքիստական ծրագրի հետ։ Իրանք չունեն մեկ այլ ազգի քրիստոնեական, չգիտեմ, արժեքների կրողի, չգիտեմ ինչի, գնան փրկեն ու չկա այդպիսի բան։ Այտենց պատրանքների տակ մի ինգեք, ամոթը։ Ու ես այս ամեն ինչը պատմում եմ, բացատրում եմ ոչ թե որ վախենանք, այլ ես ներկայացնում եմ, որ այս տարերային վտանգից պաշտպանվելու միակ եւ լավագույն ձևը, այն որ ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո միասնական ուժի մեջ է։ Ուժն է ծնում իրավունք, բայց այդ իրավունքը պետք է հիմնավորված լսեցվի բոլոր միջազգային նացիաներին, բոլոր ղեկավարներին, ԱՄՆ-ին, Ռուսաստանի Դաշնությանը, Չինաստանին, բոլորին հավասարապես Թուրքին, Ադրբեջանցուն, ոչ, սա իմ հողն է, ոչ, սա իմ պատմությունն է, ոչ, սա իմ մշակույթն է։ Իմ պատմության, իմ մշակույթի, իմ պետության սահմանը անցնում է այս լեռով, այս գետով, այս ամեն ինչով։ Չգիտեմ, վիշապաքարեր նկարեք, բաները տես դրեք այդ սահմաններին, նկարեք դա ձեր գլխի մեջ։ Ես հուզված եմ խոսում շատ դեպքերում, որովհետև երբ որ ես խոսում եմ իրենց ռազմավարական գործողությունների մասին, ես դա տեսնում եմ ամբողջապես, ես դա զգում եմ ամբողջապես, ես զգում եմ իրենք ինչպես են հավաքում, ես դա տեսնում եմ, իրենց զորամիավորումները, ինչպես է ինքը դասավորում Էրդողանը իր քաղաքականությունը այպես, ընդ որում լինի Էրդողան թե Դավութօղլու թե Դեմիրտաշ, չի փոխվելու դա։ Դա պետական ռազմավարության խնդիրն է, որ մենք չլինենք։ Դա իրենց պետական մակարդակի դրված խնդիր է, որ մենք չլինենք։ Ով էլ նստած լինի այդ պետության ղեկին, ինքը իրավասու չի այդ ռազմավարությունը փոխելու։ Այդպիսին է Թուրքիայում կառավարման համակարգը, որը նրանք փոխանցել են Ադրբեջանին։ Դրա համար այնտեղ ստեղծված են բռնապետություններ։ Ես տեսնում եմ, ինչպես են իրենք նույն այդ սիրիական սցենարով, որտեղ իրենք կարողանում են ձևակերպել իրավական հիմնավորումներ, թե որն էր պատճառը, ու որ Թուրքիան իր երկրի ներսում իբրև թե անվտանգություն ապահովելու համար տեղին գտավ ներխուժել Սիրիայի հյուսիս-արևելք, ներխուժել եւ տեղահանումներ եւ կոտորածներ կազմակերպել եւ նշանակել իր ռազմական ոստիկաններին եւ այնտեղ դիրքավորել, տեղաբնակեցնել, վերաբնակեցնել իր հովանավորության տակ ապրող եւ գործող ահաբեկչական խմբավորումներին մուսուլման եղբայրների կազմակերպությամբ, որտեղ իրեն գալիս են օգնության, իրենց ֆինանսավորմամբ, իրենց սպառազինությամբ եւ այլն, Քաթարը եւ Սաուդական Արաբիան։ Այս ամենը մեր շուրջը ձևավորվում է մեզ ուտելու համար։ Ու ես դա տեսնում եմ։ Եվ երբ որ տեսնում եմ, որ այն ինչը որ նա համարում է ուտելիք, փոքրիկ է, բայց ինքը ունի շատ լավ բանակ, ինքը ունի տարածաշրջանում լավագույն բանակը, ինքը շատ միաբանված է, ինչպես ցույց տվեց Ապրիլյանը։ Եվ ինքը տանում է շատ լավ շախմատային քաղաքականություն իր դիվանագիտական դաշտում։ Եվ ինքը շեշտում է, որ Արցախը անկախ պետություն է, այդ փոքր Թուրքիայի տեսլականով իբրև թե զոհը հանկարծ հայտնվում է որպես շատ մեծ ժանիքներ ունեցող, բավականին ահարկու հակառակորդ։ Ինքը հիմա այս Նիկոլին մեր երկիրներ դնելով, ինքը մեր ատամներն է հանում, մեր առողջ ատամները հանում է այսպես, առանց ցավազրկելու, առանց ոչ մի բանի։ Մենք իսկապես վերածվում ենք բռնապետության, որովհետև մեզ պառակտելով իրենք շատ ավելի արագ կարողանան իրականացնել այդ ռազմավարությունը։ Եվ իրենց այդ կողքի կանգնած, եւ իրենց այդ ուսուսի տված եւ ձեռք բռնած Թրամփյան ամերիկյան վարչակազմը եւ Պաղեստինյան հողերի անեքսացիային հետամուտ լինող Իսրայելը
Եվ իրենց օժանդակող Սաուդական Արաբիան եւ Էմիրատները իրենք նշում են այդ ամերիկյան տեսլականը, որ ձեզ ներկայացնում եմ, որ իրենք չեն կարող թույլ տալ, որ նման փոքր պետությունը դանդաղեցնի իրենց ռազմավարության շարժը տարածաշրջանում։ Այսինքն այս փոքր պետությունը, որը չունի ռեսուրս, չունի նավթ, չունի գազ եւ այլն, ունի այդ ատոմակայանը, որը ուզում է կրկին փակել տա Նիկոլը, հանկարծ ինչ-որ մեծ գլխացավ է իրանց պատճառում, հանկարծ ինչ-որ իր չափից շատ մեծ, պատմական Հայաստանի չափ մեծ գլխացավ է պատճառում իրանց։ Ինքը չի տալիս Արցախը, ինքը ստեղծում է դիվանագիտական հրաշալի թակարդ, որի աջ ու ձախ կողմերից ով ուզում է մոտենա, ինքը չի կարողանում Արցախի անկախության կարգավիճակի խնդիրը ջնջի։ Չի կարողանում։ Դրա համար կազմակերպում է գունավոր հեղափոխության գործիքը, որովհետև ինչ հայի մեջ կգտնես փառասերին, կգտնես կաշառվողին, կգտնես դավաճանին, որ կգնա թուրքական ՀԿ-ների հետ գործունեություն կիրականացնի բացեի բաց, Սորոսի փողերով, նույն Սորոսի, որի գործունեությունը արգելված է Թուրքիայում, որ իբրև թե մեզ տանի ինչ-որ հաշտեցման, որպեսի իրենց այդ գործողություններով, իրենց ապրելակերպով, իրենց մտածելակերպով մեր հասարակության մեջ ստեղծեն այդ մենտալիտետը կրող մարդկանց մի պլաստ, որը մտածում է դե թուրքը էլի, դե հիմա ինչ անենք։ Ռուսը մեզ տրկացրել է, այն օրը Թորիկի դերասանն էր ասում։ Ռուսը մեզ տրկացրել է, ես չգիտեմ, ինքը տենց ստրուկ վիճակում է, այդքան մեծ փառքի արժանացել, չգիտեմ, ստրկատիրական համակարգում, հասարակարգում է, ինքը չգիտեմ ինչի ասել, շատ հետաքրքիր է այս ստրկությունից բողոքողներին Պերիստրոյիչնի էտապի, դուք քանդել եք մեր երկրի 90-ականներին, դուք մեզ պարկացրել եք Լևոնի տակ, մեր մատաղ սերունդը, մենք այդ մութ ու ցուրտի մեջ մեծացել ենք, մենք ձեզ չենք ատել երբեք, գիտեք։ Ձեր անպատասխանատու, ձեր ժամանակվա փողոց փակոցին, սովետը թող քանդվի պետությունը, բայց ինչ չի քանդվում նենց, ասենք ինչի չի մասնատվում նենց, ոնց որ ասենք Չեխիան եւ Սլովակիան։ Ինչ մի դժվարություն կար։ Չէ՞ դա դժվար չի, չէ՞, խաղաղաբար իրարից բաժանվելը։ Թե ժամանակ էլ չի եղել ներմուծված թուրքական ագենտուրա, ռազմական հետախուզություն ահաբեկչական խմբերով, թե Արցախում, թե Հյուսիսային Կովկասում, որոնք իրականացրել են ողբերգական հանցագործություններ եւ ամենառաջին ողբերգությունը ջարդվել է Բաքվի Սումգայիթի հայերի մեջքին, այսինքն անպատասխանատու ձևով եք, չէ՞ դա արել։ Անես չի որ դուք հերոսներ եք ու դուք ԽՍՀՄ-ից մեզ ազատեցիք բան։ Դուք շնավարի եք մեզ, կամ ոնց է այս ախմախ ասում, շնաբարու դուրս պրծուկների պես, չէ՞։ Դուք ասել եք մեր կրթությունն է վատ, վատ է որ մենք ունեցել ենք լավ մանկություն, վատ է որ մեր թաղամասերում կային մանկական գրադարաններ ու մեր հետ շատ բարյացակամ վարվող գրադարանավարուհիներ, որ մեզ մամայի պես էին, վատ է որ սովետական դպրոցի մանկավարժը մեզ մամա-պապայի պես էր ու ամեն ինչ անում էր, որ մենք ամեն շատ լավ սովորենք։ Վատ է որ բոլոր սոցիալական խավերի ուսանողներ, աշակերտներ իրենք հասանելի էր իրենց համար լավագույն համալսարանները, ասում եք այդ սաղ վատ է։ Վատ է որ դուք ունեք գիտական հաստատություններ հետազոտական, վատ է որ դուք զենքեր եք սարքում, վատ է որ դուք գիտնականներ ունեք, շախմատիստներ ու պարողներ, վատ է որ ձեր մշակույթը 70 տարվա մեջ փտել ու ապրել է այնքան, ինչքան ոչ մի տարի, չգիտեմ, 7 դար Թուրքի տակ։ Ու սա այս ամեն ինչը քանդել է պետք է ըմբռնումով մոտենալ ձեր սովամահությանը եւ այս դեպի միջնադար շատ արագ քայլերով վերադարձին։ Դուք Լևոն եք բերել մեր վրա, մենք ձեզ չենք ատել։ Այ հենց այդ ձեր թորիկների սերունդը, թորիկ խաղացածների, նույն Ռուբեն Հախվերդյանը, կամ են Նվեր Մնացականյան, կամ են չգիտեմ այդ մտավորականները, որ դուս են գալի, այդ Պերիստրոյիչնի, որ սենց դուս են եկել սովետի բարուրից, սոսկով, սենց սովետի կրծքի կաթը հլս էս չորացած, այդ կուրծքը այդպես կտրվել մնացել է բերաներին կպած, հետո այդ կուրծքը այսպես պլաստիկայով կպել է Լևոնի դոշին, ու իրանք այդպես ապրել են։ Բոժոժի մեջ եք դուք ապրել, դուք մեր սերնդի հետ ցելա եք գցում, արա։ Մենք որ ձեր երեսից պետք է ճամփորդենք սաղ աշխարհներ անցնենք օվկիանոս, հասկանենք ախպեր ձեր ինչն էր վատ, էդի չեր եղել որ պետք է հելնեք սաղ քանդեք, սենց իրար միս ուտեիք այտենց։ Ու Արցախը կանգներ բնաջնջման եզրին։
Այդ ինչ մի եսի ինչ եք արել, որ հիմա դուս եք գալի կարծիք եք հայտնում, թե իբր թե ռուս ուզում է մեզ տրկացնի, դավայց այդ Արցախը տանք, Թուրքի ադրբեջանցու հետ ապրենք, ախպեր ջան գնա հենց հիմա Թորիկ ջան գնա ապրի Թուրքի հետ։ Որն է ձեր պրոբլեման, եկե բաբաթի Ռուսաստանը կողքդ, դու ջայլամ ես, դու գլուխդ կողելու ես հողի մեջ, ասես այդպես բան չկա Ռուսաստան, ու եթե մարդիկ աշխատում են Ռուսաստանի հետ, որ միանք ստրուկներ են, Հունաստանը աշխատում է Ռուսաստանի հետ, ստրուկ է, որ դուս եմ գալի փողոց, ինչ ստրուկներ չեմ տեսնում իրար բարյացակամ խոսող մարդիկ, որ կոմունիստական կուսակցություն էլ կա, սոցիալիստներ կան, սոցիալ-դեմոկրատներ կան, հանրապետականներ կան, ինչ ասես չկա, ծայրահեղ Աչակողմյաններ կան, ես չեմ տենում հելն են ասեն, ես քեզ կգյուլեմ, ես քեզ էս կանեմ, դու ինձ տանում ես տրկության, դու ինձ եսի ինչ, նորմալ խոսում են մարդիկ, էս ինչ մի սաղըտ ընգել եք, թե բաս էս չի նենցա, ես ձեզ օբյեկտիվորեն բացատրում եմ, ինչ զինուժ, ինչ տեխնիկա, ինչ ձևով, ինչի է շարժվում այս տարածաշրջանում, ու ոնց են սարքում Արցախի գլխին, ու որ Արցախին հանելու են Հայաստանն էլ հետը, Իրանի հետ հանցակից պետություն, ու որ դու նույնիսկ եթե ամբողջ կապերդ խզես Իրանի հետ, ինքը միևնույն է այդ արգումենտը բերելու է, ու օգտագործի, որպեսի Արցախը հանձնվի, որպեսի ինքը Իրանին կարողանա հարձակվել Իրանի վրա, որ Իրանի 4 կողմը ինչքան պետություն կա սահմանակից, ոչ մի այդ կալցոյի ոչ մի օղակ իրան ոչ պատկանտրոնի չլինի։ Այդ որ դուք այտենց արդարացնում եք այդ էշությունները, այդ նույն բանն է, որ թուրքը այսօր պատմում է, ասում է ես հային ստիպված պետք է բնաջնջեի, որովհետև առաջին համաշխարհային էր գնում, ես այնտեղ առաջնագծում բանակներս սարքել եմ, չգիտեմ ինչ եմ արել, ես եմ գյուլում, այն եմ գյուլում, իսկ հային թիկունքում 1.5 միլիոն հայ է, էլի։ Զենք է վերցրել, ինձ է սպանում, ինձ է խփում, ես այլ ճար չունեի, բացի իրան սպանելուց։ Այսինքն պատճառ չկա հասկանում եք, պատճառ պետք լինի կստեղծեն պալյուբոմ ու Իրանը չլինի ուրիշ բան պատճառ կստեղծեն, Ռուսաստանը չլինի ուրիշ բան պատճառ կստեղծեն։ Իրանց խնդիրը մեր չլնելն է, այդ կապ չունի դու քեզ ոնց պահեցիր։ Այ ու հենց այդ մտածելակերպը դա կոչվում է զոհի մենտալիտետ, վիկտիմոլոգիա է։ Այնքան է գլխներից խփել, որ նստած ասում եք, եթե հաջորդ անգամ գլխներից խփելուց սենց խփեն, աջ կիսագնդից խփեն ոչ թե ձախ, այդ մի քիչ ավելի քիչ ցավոտ է, այտենց կարելի է այտենց ապրել։ Այտենց եք մտածում։ Ու մասնագետներ չեք։ Ու հա, ձեր երեսին պետք է ասվի, բոլոր ձեր դերասանների պլաստը, չգիտեմ, այնտեղ մի հատ մտավորականուհի կա, ես մեռնում եմ, էլի։ Ասում է, ես սահմանադրագետ չեմ, ես իրավունքից բան չեմ հասկանում, ես սահմանադրությունը չեմ կարդացել, բայց ես ապրիլի 5-ին գնալու եմ քվեարկեմ, այո։ Ու կորոնավիրուսի վախտերներ, էլի։ Ու ես որ լայվ եմ անում, ասեն կորոնավիրուսի ժամանակ, իր ֆազերը կոնկրետ sense գցում է։ Այս աղջիկը կորոնավիրուսից խոսում է, թե չի ուզում, որ մենք գնանք քվեարկենք, այո, այդ եք դուք ձեր մտավորականներով։ Ախպեր ջան, դուք ձեր գրքերը գրեք, դուք ձեր թատրոններում խաղացեք, թողեք պետությունը, ռազմագիտությունը, քաղաքագիտությունը, արտաքին հարաբերությունները, այնտեղ կան արդեն, հասկանում եք, այդ ամեն ոլորտում իրափայ դերասան, ռեժիսոր բանը կա։ Անես ձյաձ կոնկրետ դիվանագետներ ունենք, շատ ձյաձ ազգային անվտանգության գործիչներ ունենք, սուպեր ձյաձ ռազմական գործիչներ ունենք, ձեզնից ձյաձ պատկերացնում եք հարգելի դերասաններ, մանկլավիկներ, տարբեր շկալայի ու չգիտեմ ինչի։ Այն որ սսի մետ գլխարակ դրածում են լակոտի ռոժ են սենց դնում, բան, սաղ սենց երեսը քաշած մորուքը հանած էսյան, ինչ որ երկի չհակազվեցը, բան, հա, նա գրում է, որ ինք ամբողջությամբ աջակցում է Նիկոլի, չգիտեմ ինչի, ասոս ինչի համար, դե սենց էլ ոչ բան չգիտեն, դեբիլ են։ Դուք ձեր բեմի վրա մնացեք, այս բեմը մերն է։ Այս ամեն ինչից հասկացող մարդիկ պետք է այս գործով զբաղվելուց լինեն, առանց ձեր այդ մարդկանց ոտերիտ ընկնելու։ Շատ է որ փողոցում ձեզ սաղ ճանաչում են, ասենք Յոժին ճանաչում են, ես որ Յոժին տենում եմ, ես պատկերացնում եմ Անդրեվարտիկը իր գլխին, ինքը էդ է։ Ինքը ինչ գործ ունի, դատական գործերից խոսա։ Ու երբ որ Նիկոլն ու Արարատ Միրզոյանը դատարանի դահլիճում նստածել են, Յոժն է իրաց դատապաշտպանը լինելու, թե Ռուբեն Հախվերդյանը, թե Թորիկի դերասանը։ Եթե Նիկոլը դատարան ընկնի, կգնաք իրան դատապաշտպանը լինելու։ Ինչ կարևոր է, չէ՞, դուք շատ հայտնի մարդիկ եք ձեր կարծիքով տան, հայտնի մարդիկ եք։ Կգնաք կպաշտպանեք, ձեր հայտնիությունը օգտագործեք, այդ հերիքա չէ հարցեր լուծելու համար։ Իրավագիտության, սահմանադրագիտության
ոլորտում ամենահայտնի մարդը Հրեր Թովմասյանն է։ Դուք ով եք իր վրա դանակ բարձրացնեք։ Հրեր Թովմասյանը պաշտպանում է այն սահմանը, որը ներկայացնում է իմ ազգի միաբանված ներկայանալիությունը միջազգային ատյաններում։ Այս հակասահմանադրական իրավիճակը Հայաստանում շատ սանդղակային առումով շատ վար, ամենաներքևի աստիճանը իջացնում մեր միջազգային վարկանիշը։ Միջազգային վարկանիշը մի բան է, որի մասին չի կարելի ասել, մեզ պետք չի, մեզ հետաքրքիր ինչ ասում Բուկիկյան, մեզ հետաքրքիր ինչ ասում, էս ինչ no։ Քո միջազգային վարկանիշը դա այն վիզիտնային կարտոչկա, որով դու մտնում ես ԵԱԿ համանախագահողների հետ Արցախի խնդիր բանակցելու, որով դու մտնում ես ՄԱԿ կամ ԵԽԽՎ հայոց ցեղասպանության պահանջատիրության խնդիր բարձրացնելու։ Դա է այդ վիզիտնային կարտոչկան։ Ձեր մասին այսօր գրում է իտալական պրեսան, ձեր Թավիշի, ձեր Խուճուճի, ձեր Կուճուճի մասին, այսօր արդեն Եվրոպայում սկսում են գրել, որ շատ տարօրինակ բաներ է կատարվում Հայաստանի Հանրապետության սահմանադրության հետ, ինչ որ մեկը դրա Սովետի թվի 112-րդ հոդվածն է անում։ Որ դա շատ տարօրինակ է։ Այդ ոչ թե ասում է, որ ձեզ ցավակցեն կամ ձեզ օգնեն, իրանք այդպես խնդիր չունեն։ Այլ հաջորդ անգամ ձեր այս լնգուլավազին Եվրոպայում տեսնելուց ասելու են, արա այսն Գամբիայի բնակիչներն են, Կովկասի Սոմալիայի բնակիչներն են։ Մի բան է, երբ որ քեզ նայում են որպես հմուտ դիվանագիտական խաղ վարած ուժի, որը տարիներ շարունակ սահմանադրական իրավունքի զարգացման եւ հետեւաբար պետության կայացման հրաշալի գործընթացները արձանագրել, դա միջազգային ստանդարտներ են, գնահատականները տրված են, ես ցավում եմ, որ ձեր նման յոժանմանները այդ ամեն ինչից տեղյակ չեն։ Հա, նման պետությանը ուրիշ ձև են խոսում, բայց այն պետությունը, որտեղ մակունցը աչքերը թարթելով sense դուսա գալիս բամբիի պես, ու ասում է, որ ազգային ժողովի падգամավորներին իրենց կարծիքի համար չի կարելի պատժել եւ իրենց այս բաներ, ինքը չգիտի ինչ բան է պետական դավաճանություն, այդ մի հոդվածը իրանից պահել են, ինքն է համանդրությունը չի կարդացել։ Այ իրապեսների հետ դեռ մակունց լուլուժ այս Ռուբեն Ռուբինյան մտած պլաստիկա բանդեղ Զոլյանը բասեն, Եվրոպական պարլամենտը իրեն վատ է պահել այս կոմեն կոմբան, սենց էլի։ Իրենց նայելուց ասում Սոմալիանով արա։ Ոչ թե իրենց էստոնացի լիտվացի գոլեգաները, նա քուլ դիադերի մասին է խոսքը։ Ֆրանսիացին, գերմանացին, հոլանդացին, իտալացին։ Սրանց նայելուց սով են արա։ Սովանարանը նշանակում է, եթե այդ սաղ տարածաշրջանը եռալու է, ով որ ամենասլաբը իզվինո, ինք գնում է, ինք պետություն չի ունենալու, ու այս ֆորմուլայով մենք այսքանդար պետություն կորցրել ենք, ինք լավ ստաժիրովնի պետություն կորցնող ենք, այս անգամ մենք ձեր նմաններին չենք թողում, որ դուք մեր պետությունը կորցնեք, համար սենց լայվեր ենք անում, Համար sense խոսում ենք, երկար բացատրում ենք, հյուսիսային Աֆրիկայից մինչև Կովկաս, մինչև Չինաստան, դալբիտ ենք անելու մինչև մտնի ձեր ուղեղները։ Որ ոնց որ մենք ձեր բեմերը չենք բարձրանում ու չենք ասում Շեքսպիրը ոնց խաղալ ու չգիտեմ ինչ ասել։ Դուք սահմանադրական դատարանի հետ ցելա միքցեք ձեր գեղի բազարով։ Անդեղ էլ Շեքսպիրներ կան, ու այդ Շեքսպիրը իսկականից ձեր խելքի բանը չի։ Բայց Մանեթ Հանդիլյանի ու Անի Սամսոնյանի ու Տարոն Սիմոնյանի խելքի բանն է, մենք այդ բանից ուզում ենք տեսնենք վերջի վերջո։ Do you have the ban or you don't have the ban? To be or not to be։ Հա? Դա տեսնենք այդ ձեր բանը ինչից է սարքած։ Ինչ մատերիալ է, կարողանաք թե չէ։ Սա է իմ այսօրվա լայվը, կներեք, sense մի քիչ բան է, խճանկարային է։ Բայց դե ավելի կազմակերպված է, քան ամբողջ Թավիշը միասին վերցրած։ Այսքանը, ես ձեզ մաղթում եմ լավ երեկո, լավ տրամադրություն ու մինչև առավոտ տեսնենք ինչ է լինում։ Պակա։